Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ։ Ուզում եմ անդրադառնալ ՄԱԿ-ի առաքելական առաքելության դիտորդական թիմի արձանագրմանը, որը տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղ դիտորդական առաքելությունից հետո։ Եվ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խոսնակ Ստեփան Դյուժարիկի հայտարարությունը արդյունքների մասին։ Ինչը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեմ ասում, պատգամավոր իմ մոտ վրդովմունք է առաջացրել։ Կարդամ երկու նախադասություն։ Ուրեմն, թիմը համայնքների ներկայացուցիչներից տեղեկացել է, որ Ղարաբաղում մնում է 50-ից 1000 էթնիկ հայ։ Առաքելությունն այցելեց Խանքենդի քաղաք, կներեք, որ Խանքենդի եմ ասում, ցիտում եմ ուղիղ, ուր հանդիպեց մարդկանց ու համայնքի ներկայացուցիչներին և տեղում գնահատեց առողջապահության ու կրթության հետ կապված իրավիճակը։ Պատկերացնում եք, առողջապահության և կրթության հետ կապված իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, որտեղ մարդ չկա։ Քաղաքի այն հատվածներում, որտեղ թիմն այցելել է, քաղաքացիական հասարակական ենթակառուցվածներին, ներառյալ հիվանդանոցներին, դպրոցներին և բնակարաններին, ինչպես նաև մշակութային և կրոնական կառույցներին վնաս հասցված չէ։ Ոչ մի խանութ բաց չէ, խնդիր չկա, պրոբլեմ չկա, փրկվեցինք։ Առաքելությունը չի նկատել ավերված գյուղատնտեսական ենթակառուցվածներ կամ ճանապարհներին սատկած կենդանիներ։ Կենդանիներ չկան սատկած, բան, հոյակապ ուղղակի։ Այն տեսանյութերը, որտեղ որ երևում են մեր Ստեփանակերտի ռմբակոծությունները, բնակավայրերի ռմբակոծությունները, կարող էին նայել և ուղիղ գնալ այդ հասցեով և տեսնել, թե ինչ է կատարվել, բայց մարդիկ չեն տեսել, դե հիմա ցույց տվող չի եղել։ Այո, ինչպես նաև Դյուժարիկը հայտարարել է, որ մենք Լեռնային Ղարաբաղ հասանելիություն չունեինք 30 տարի, դրա համար չէին գնում։ Լեռնային Ղարաբաղի ճանապարհները միշտ բաց են եղել, կարող էին ցանկացած ժամանակ գնալ, այդ ինչպես է զբոսաշրջիկները կարողանում էին գնալ, ՄԱԿ-ը չէր կարողանում գնալ։ Լավ, դրանից հետո, ինչպես էր, որ 9 ամիս շրջափակված Արցախում մի անգամ չուզեցին գնալ Արցախ, հասկանալու ինչ է կատարվում այնտեղ։ Եվ վերջինը, առաքելությունը զարմացած է, թե ինչ անսպասելի կերպով է տեղի բնակչությունը լքել իր տները և այն տառապանքներից, որոնց առարեսվել է այս փորձության ընթացքում։ Փաստորեն առաքելությունը զարմացած է, թե ինչպիսի անսպասելիությամբ են մարդիկ լքել իրենց տները, սա ուղղակի զավեշտ է։ Այսինքն, առաքելության համար անսպասելի է, որ մարդիկ 9 ամիս սովահար լինելուց հետո ձգտել են 1 ժամ, 1 րոպե շուտ իրենց սովահար եղած երեխաներին հասցնել Հայաստանի Հանրապետություն և գոնե կուշտ հաց ուտել և փրկվել։ Առաքելությունը խիստ զարմացած է այս առումով։ Ես ուզում եմ Ստեփան Դյուժարիկին ժողովրդական բառապաշարով հարց ուղղել։ Այդ լուրջ եք ասում։ Գլխավոր հույս ունեմ, որ գլխավոր քարտուղարը անպայման կքննի այս առաքելության խմբի գործողությունների արդյունքները, որ այս հայտարարությամբ լուրջ վնաս է պատճառում նաև ՄԱԿ-ի հեղինակությանը և կտա համապատասխան գնահատական։ Շնորհակալ եմ։